այսօրվա աշխատանքներիցս մեկը ներկայացնեմ ձեզ։ Ուրեմն հաճախորդուհիս Թեմուի սայթից պատվիրել է իրան սպորտային վերև ներքև։ Չափերը շատ նորմալ գրել են, տեղադրել են, պատվիրել են։ Ու երբ որ պատվերը եկել է, մարդը հագել է, տաբատը ամեն ինչ տեղը տեղին, իր վրայով բացարձակապես դերձակի միջամտության կարիք չունի։ Ոչ կարճացնելու, ոչ նեղացնելու եւ այլն։ Իսկ վերևի մասը, տեսեք, այնքան կարճ ա եղել։ Այսքան կարճ էր։ Ուրեմն ես իրան կապիշոնի հաշվին, կապիշոնը քանդել եմ, ամբողջությամբ հանել եմ ու երկարացրել եմ կապիշոնի հաշվին։ Սա ես ձեզ տարբերակ եմ հուշում։ Հագած իրականում շատ սիրուն ա լինում։ Կփորձեմ վաղը, երբ որ փոխանցեմ հաճախորդուհուս, խնդրեմ, հագած կարողանամ նկարեմ, թեկուզ կարճ վիդեոյով ներկայացնեմ ձեզ։ Թևքերը երկար էր իրան, թևքերից մի քիչ կտրել եմ, մանժետները նորից տեղադրել իրենց տեղը, թևքերից կտրածով ես այն վզի կտորն եմ հանել, տեսեք, իսկ շղթան, որովհետև այս պահին հենց իր երանգի չունեի, որ երկար շղթա տեղադրեմ, ես նորից իրեն շղթան օգտագործեցի և այդ թելով այդպես վերևի հատվածը արդեն կապվում է։ Կարծում եմ շատ լաւ ա ստացվել, որովհետև հագած իրականում շատ սիրուն ա։ Դե, որ ասեմ, հաճախորդուհիս խնդրել էր, որ առանձնապես ջանք չանեմ այդպես, որովհետև տանն է հագնելու, բայց իրականում ես սիրում եմ աշխատանքս անեմ այնպես, որ վերջում անպայման ինձ դուր գա։ Ահա, այսքանը։ Կարծում եմ վաղը կհագնի ու շատ գոհ կլինի։ Երբևիցե վրիպումներ չեմ ունենում, փառք իմ Աստծուն, որ գերազանց շնորհք ա տվել այս իմ գործի մեջ։ Այսքանը։